Բարև ձեզ։ Ներկայացվում է ազգային ժողովի որոշման նախագիծը, Սահմանադրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի լիազորությունները դատարեցնելու հարցով Սահմանադրական դատարան դիմելու մասին։ Այս նախագծի հիմքը հանդիսացել փաստաբաններ Արսեն Բաբայանի և Սոս Հակոբյանի մասնագիտական վերլուծությունը, ինչպես նաև մամուլում և այլ հրապարակումները, ներկայացված բացատրություններ այս հարցի առնչությամբ, և նկատի առնելով Սահմանադրության 164-րդ հոդվածի, Սահմանադրական դատարանի մասին օրենքի 4-րդ հոդվածի, Հանրային ծառայությունների մասին օրենքի 31-րդ հոդվածի կարգավորումները, Հայաստան խմբակցությունը անհրաժեշտ է գտել այս նախագիծը ներկայացնելու հետևյալ հիմնավորումներով։ Նշված իրավակարգավորումների համաձայն, Սահմանադրական դատարանի դատավորը իրավունք չունի զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Ձեռնարկատիրական գործունեությունը համարվում անհատ ձեռնարկատեր լինելը, ի թիվս ևս երկու այլ դեպքերի։ Այս դեպքում մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ տիկին Սեդա Սաֆարյանը ազգային ժողովի կողմից 2022 թվականի սեպտեմբերի 15-ին ընտրվելով Սահմանադրական դատարանի դատավոր և լինելով անհատ ձեռնարկատեր, պահպանել է իր այս կարգավիճակը մինչև 2023 թվականի հունվարի 27-ը։ Մինչդեռ օրենքի պահանջի համաձայն իր ընտրվելուց հետո 30 օրվա ընթացքում տիկին Սաֆարյանը պետք է դադարեցներ այս կարգավիճակը, այն է պետական հաշվառումից պետք է դուրս գար, ինչպես որ դա սահմանված է նաև օրինակ պատգամավորի պարագայում։ Սեպտեմբերի 15-ին ընտրվելով ազգային ժողովի կողմից տիկին Սաֆարյանը օրենքի, Սահմանադրական դատարանի մասին օրենքի 5-րդ հոդվածի կարգավորումների համաձայն լիազորությունը պետք է ստանձներ դեկտեմբերի 10-ից, սակայն լիազորությունը ստանձնել է դեկտեմբերի 16-ից, երբ որ ազգային ժողովի նիստում նաև տվել է երդումը, թեև այստեղ էլ կա խնդիր, որովհետև նույն Սահմանադրական դատարանի մասին օրենքի 5-րդ հոդվածի կարգավորումը հստակ է ասում, որ երդումը պետք է տրվի ընտրությունից հետո, լիազորությունների ստանձնումը արդեն, եթե թափուր տեղի համարընտրությունը կատարվել, այդ պահից է ինքը ստանձնում, իսկ եթե ապագայում պետք է ստանձնի այդ պարտականությունները, ապա այդ պահից սկսած է իր լիազորությունները սկսում գործել։ Այնուամենայնիվ, անգամ նույնիսկ եթե դեկտեմբերի 16-ին, դա նշանակում է տիկին Սաֆարյանի անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակը պետք է դադարեցվեր առավելագույնը մինչև հունվարի 16-ը ներառյալ։ Բայց մենք ունենք դեպք և փաստ, որ տիկին Սաֆարյանը իր անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակը դադարեցրել է հունվարի 27-ին, նույն օրը դիմումը ներկայացրել է պետական ռեգիստր և օրենքի պահանջների համաձայն նույն օրն էլ պետական ռեգիստրը դադարեցրել է նրա հաշվառումը։ Այսպիսով ունենք օրենքի այս խախտումը, ինչը հիմք է տալիս պնդելու և ներկայացնելու այս որոշման նախագիծը, քանի որ ազգային ժողովը իրավասու չէ դադարեցնելու Սահմանադրական դատարանի դատավորի լիազորությունը, այլ ընդամենը դիմելու բարձր դատարանին քննելու այս հարցը։ Նկատի առնելով նաև հարցի համակարգային բնույթը իր օրենքի Սահմանադրականության կարգավորման տեսակետից, անհրաժեշտ ենք համարել հանդես գալ այս նախաձեռնությամբ։ Պետաիրավական հարցերի հանձնաժողովում բավական երկար քննարկվեց, մի շարք այլ փաստեր բերվեցին, որ տիկին Սաֆարյանը իբրև թե դադարեցրել է իր գործունեությունը, բայց այդ փաստերը ցավոք համադրելով արդեն անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակի դադարեցման ժամկետի հետ անհամատեղելի են դառնում։ Քանի որ ժամանակը սպառվում է, հուսով եմ հարցերի միջոցով կպարզաբանեմ, թե ինչի մասին է խոսքը գնում։ Այսպիսով
հստակ է, որ մենք գործ ունենք դեպքի հետ, որ սահմանադրական դատարանի դատավորի գործունեության եւ լիազորություններ դատարեսման հարցով հստակ սահմանադրական պահանջ կա ազգային ժողովի կողմից այս որոշումը ընդունելու համար։